սկսեցին քաղաքացիները վանկարկել տեսնելով հայ հեղափոխական դաշնակցությունից Հրանտ Մարգարյանին սկսեցին ամոթ վանկարկել քաղաքացիները տեսնելով այստեղով պատահաբար հավանաբար անցնող Հրանտ Մարգարյանին դաշնակցությունից Այսպահին բախում սկսեց քաղաքացիների միջև Բավական թեժացավ իրավիճակը այս պահին։ Քաղաքացիները սկսեցին հրել միմյանց, նշեմ, որ Հրանտ Մարգարյանը հեռացավ և պատասխան ըստեղությամբ չհնչեց նրան ուղված վիրավորական արտահայտությունները։ Այս պահին ոստիկանները շղթա կազմեցին, որպեսզի թույլ չտան քաղաքացիները շարժվեն դեպի առաջ, Հրանտ Մարգարյանը հեռացավ սրճարանների ուղղությամբ։ Են Ռոբերտի Պամպերսը Սախյանը Ռոբերտի Պամպերսն է եղել։ Հիմա նորից հրում է։ Մոռացել է որ իրավիճակը փոխել։ Մայրիկը թաղի դրան։ Ներն է ստուտական։ Ռոբերտի շներ թուրքեր։ Եկեք ժողովուրդ հետ եկեք։ Դե ուզում էին սարքեն, ուզում էին առանցնել, ակտում էինք դրանց։ Հիմա կրկնակի երակեր։ Զադրանք այսի ժողովուրդ։ Զադրանքների մի տրվեք։ Գնանք դեպի հրապարակ։